Ողջույն, լինում են դեպքեր, որ մարդիկ Իսպանիայից խամոն են բերում, բայց հետո չգիտեն ոնց կտրեն, բերում են մեր մոտ կտրելու։ Այս անգամ մեզ Մոնտենեգրոից բերել են պրշուտ։ Հա, սխալ չեմ ասում, պրոշուտո չէ, պրշուտ։ Պրշուտը այդ Խորվաթիայում, Սլովենիայում, Սերբիայում, Մոնտենեգրոյում իրանց ազգային ուտեստն է, ոնց որ Իտալիայում պրոշուտոն ու ոնց որ Իսպանիայում խամոնը։ Պրշուտը պրոշուտոին ու խամոնին նման է նրանով, որ էլի խոզի բդից է պատրաստվում, բայց ամենակարևոր տարբերությունը ներկուսից նրանում է, որ սա ծխեցրած է, կապտի տարած է, էլի։ Կոնկրետ այս բդի դեպքում սա համ ծխեցրած է, կապտի տարած է, համ էլ մոտ մի տարի հնեցրած է, դրա համար էս բավականին չոր բդի կա։ Հիմա տեսնենք ոնց ենք սրա հախից գալու։ Ասեմ, որ արտաքին շերտը կաշին բավականին չոր էր, բայց միշտ շատ հետաքրքիր ձևի նուրբ ու փափուկ էր պահպանվել։ Նաև զգացվում էր, որ ծխեցումը արվել է բնական ճանապարհով ու շատ հետաքրքիր հոտ էր ընկել ամբողջ տարածքում։ Համոզված եմ, որ շատ-շատերի դուրը կգա այս պրոդուկտը, իրականում հետաքրքիրն է, բայց ըստ իս իմ անձնական կարծիքով ծխեցումը ամեն դեպքում մի քիչ կորցնում է մսի բնական համը։ Նաև ուզում եմ նշել, երբ որ մարդիկ բերում են մեր մոտ նման բաներ կտրելու, ու բացի ոսկրահան անելը, մաքրելը, սլայզ անելը, մենք այդ ամեն ինչը գեղեցիկ ու հարմար վակուումային փաթեթավորում ենք անում, ու միջինը 150-ից 200 գրամանոց փաթեթների մեջ։ Այդ այն օպտիմալ քաշն է, երբ որ մարդը կբացի մի փաթեթը, կօգտագործի ու հետո կանցնի մեկ երկրորդին, երրորդին վակուումային փաթեթավորումով նմանատիպ մսերը մի քանի ամիս ժամկետ են ունենում։